Գորիսում գործող ծիածան էլեկտրատեխնիկայի և շինանյութերի խանութ սրահը հիմնադրման օրվանից անցել է զարգացման երկարամյա ուղի տարեց տարի ընդլայնելով տեսականին և ամրապնդելով իր դիրքերը։ Խանութ սրահը աչքի ընկնում ընդարձակ սրահներով, ապրանքների տեսականիով, սպասարկման բարձր որակով։ Այստեղ հաճախորդները էլեկտրատեխնիկայի տարբեր բրենդների և բազմաթիվ մոդելների ընտրության լայն հնարավորություն ունեն։ Ծիածան խանութ սրահն իր հաճախորդներին մատչելի գներով առաջարկում է LCD, պլազմային, LED հեռուստացույցներ, սառնարաններ, սառցարաններ, լվացքի մեքենաներ, սպասք լվացող մեքենաներ, կենցաղային օդորակիչներ, գազօջախներ, ներկառուցվող էլեկտրատեխնիկա, մանր կենցաղային տեխնիկա, աուդիո-վիդեո սարքավորումներ, խնամքի պարագաներ և այլ կենցաղային տեխնիկաներ։ Այստեղ առաջարկվում է նաև ջահերի լայն տեսականի։ Խանութ սրահից կարող եք ձեռք բերել շքեղ ջահեր, բնակարանի լուսավորման համար անհրաժեշտ տարբեր պարագաներ, բրաներ, գրասեղանային լամպեր, կախովի առաստաղի կորպուսներ, տորշեր, լամպեր, մալուխներ և այլ պարագաներ։ Ծիածան խանութ սրահում ստեղծված են լավագույն պայմանները առաջարկվող տեսականուն ծանոթանալու և հարմարավետ պայմաններում ճիշտ ընտրություն ու արդյունավետ գնումներ կատարելու համար։ Վաճառող խորհրդատուները պատրաստ են ներկայացնել օրորի աճող ապրանքատեսականության յուրաքանչյուրի նկարագրությունն ու առավելությունները, օգնելով ձեզ ճիշտ կողմնորոշվել և գտնել անհրաժեշտ ապրանքը, կարևորելով ձեր իսկ պահանջներն ու հնարավորությունները։ Ծիածանը լինելով նաև շինանյութի մասնագիտացված խանութ սրահ, իր կայուն դիրքն ունի շինանյութի շուկայում, այստեղ ներկայացված է առաջատար ընկերությունների, սալիքների, պաստառների, ներկերի, սանտեխնիկայի և լոգասենյակի կահույքի բազմազան և բազմավոչ տեսականի։ Գործունեության ընթացքում խանութ սրահը ձեռք է բերել բարի համբավ, արժանանալով տեղական ու արտասահմանյան շուկաներում հեղինակավոր գործընկերների վստահությանը, որի շնորհիվ սպառողին է ներկայանում մշտապես թարմացվող և որակյալ տեսականիով։ Խանութ սրահը սպառողին առաջարկում է ներկերի ամենահարուստ և բազմազան տեսականին, շինարարության համար անհրաժեշտ ցանկացած շինանյութ, տարբեր պարագաներ, դետալներ կարող եք ձեռք բերել ծիածան խանութից, տանիքած ածկերի, պողպատյա քառանկյուն և ուղանկյուն խողովակների լայն տեսականուց մինչև անգամ շինարարական գործիքներ, առաջարկվող տեսականին բազմազան է, գնորդին առաջարկվում է ժամանակակից բարձրորակ արտադրանք մատչելի գներով։ Ծիածանում առաջարկվող ապրանքների լայն տեսականին պատրաստված աշխատակազմը, երաշխիքային և հետերաշխիքային սպասարկումն ու մատչելի գները հաճախորդների կայուն աճ են ապահովում։ Խանութ սրահին հաջողվել է ձեռք բերել սպառողների վստահությունը, շնորհիվ ճիշտ կազմակերպող աշխատանքի, սպասարկման մշակույթի և գնային ճկուն համակարգի։ Այստեղ մշտապես գործում են մեծ սեղչեր։
Խանութ սրահում լավագույնս լուծված է նաև ապառիկ գնումներ կատարելու խնդիրը։ Համագործակցելով առաջատար բանկերի հետ, ապառիկ վաճառքն իրականացվում է տեղում, հնարավորություն տալով հաճախորդին կատարել արագ և շահավետ գործակ։ Բացի վաճառքից այստեղ իրականացվում է նաև վաճառված ապրանքների սպասարկման աշխատանքներ։ Ձիածան Խանութ սրահում դուք կգտնեք այն ամենը, ինչը կարող է հարմարավետ դարձնել ձեր կենցաղը։